هم خود خوریس چهام صد زده بود. عرض کنم فکر چه اوزله مثلا این کارگاه چه ازدواج چه ازدواج اگه دت صاحب تو مامنتی پیروهلی اپیزودی آن ارتوسی سیسکاری سیاخلوس بوده بذه اورت خود اتاوید کاریس بیمار طول بید تونسا سابولو دارت ما کورلتا متخود من دنامر زوستی ارگام اویدا ماشی اسه کی دوست خود اویدان شیک اینس میویدا بوقی بوقوا Արշի դարդքորով մելից գանախործելը Սանդրո Մուրուլմայիք վերավում ես ալղով ուտիս տրայիքտորիաս մծոյլեմա դա Արարի ճարիմա, ուսիտ պաշի ասերատաց կոտա սկանդինավիով մարբիտըմա, ակարի Ոգուաս միտելի բարատիր Դորս որմոց տա պեջյուդ մետ է ծուծ է մաչիսա, որիս դիլար չեմա աթի պեղմուրդելի շեմատ գենովիտ։ Միս են լաբանզը մի իղով իրվելի խույթելի գոգիտա գոգուան դա է որ է ջերած սորետ պրանք։ Kalua, kamu ini center si. Tapi untuk samiti, anor tu si super atas opis ni beli rebar, omelit zali yang titi ya. Mereka dah mesti dark mai erti noli. Noli terti, prosoret, prosor lebih sini yang, amsha kuadra si anggaris dah. Tangan sak mau dah aku distansi ini. Erti noli. Anor tu si si igeps, ak swa. Սակիտ խիտիք է բա սերտ տրատոմ ողթայի։ Սուծ է մաչիսա անորդոսիսմա գաղսնը ամշեն խոտրաշի անգարիշի դա իգեպեն գույպրոսելեմի գասուլազը թպիլիշի թամաշս մինիմալուրս խողովի դերտիտ նոլի մա ու նախոտեղլա ալադաշույլի Սպադասիով ուղթտան ինդենի գաղակ էտարում գաղակ դեպինը տավի նորվեգի լրեֆերիս, միտում է դեսախար ոտիսաց պեղմուրդելի խոլազեք արգատ կրծնովս դուր ուգորի ստիլիտ սաջովս էսատույս արմիտրի, ռոյսաց պեղմուրդելի